Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, այն անվճար է, դրեք լայք, կիսվեք ձեր ընկերների հետ, քանի որ հաղորդումը իրենից ներկայացնում է այլ ընտրանքային վերլուծական, որը չեք տեսնի ոչ մի մեդիադաշտում, ոչ մի լրատվականում և այլ հարթակներում։ Իմիջալոց ասեմ ձեզ, որ ես ոչ մի կուսակցության չեմ պատկանում, ոչ մի իշխանական և սուտ ոչ իշխանական թևի չեմ պատկանում, իմ կուսակցությունը Հայաստանն է, և չեմ ձգտում իշխանության, քանի որ այն ինչ կատարվում է Հայաստանում, հայկական Հայաստանում տեղ ունեցող սիստեմում, ցանկացած իշխանության գնացող մարդ պետք է համագործակցի Հայաստանի ՀՀՇ ղեկավարների հետ 33 տարի։ Անցնենք հիմնական նորություններին, նախ ուզում եմ ձեզ ասել, որ այսօր կներկայացնեմ մի հետաքրքիր վերլուծական, որը բավական հետաքրքիր այն առումով, որ հենց այդ գաղտնիքը բացահայտել են իրենք հրեաները։ Եվ կներկայացնեմ մի փոքր Հայաստանի ներքին իրավիճակից։ Նախ ասեմ, որ Երևանում սկսված այդ Եվրոխորհրդի նիստի բացումը Նիկոլ Փաշինյանի ողբաց այն ելույթը, դա ամենավատ ելույթներից մեկն էր երբևէ նրա, որ ասես մի հատ լավ լուր ունեմ, մի հատ վատ լուր, լավը նաեա, որ ուզում ենք բանակցենք խաղաղության, վատը նաեա, որ իրար լեզու չենք հասկանում։ Ուրեմն, եթե դիվանագիտականից վերցնենք, սա նշանակում է, որ ես կատարում եմ այն բոլոր հրամանները, որ ինձ թելադրում են իմ տերերը, անկախ նրանից հիմա արևմուտքն է փորձում ինձ պահի թե չէ, իմ տերերը թելադրել են, որ ես գնամ այն քայլերով, որպեսզի Ադրբեջանը լավ ապրի։ Վերջ, ուրիշ բան չկա։ Եվ նրանից հետո Ալեն Սիմոնյանի ողբանվակ ևս թուրքական չոքած թուրքերի դեմ, ռուսների դեմ ելույթը, ոչ այլ ինչ էր, քան պաղատում ենք մեզ, մենք գնում ենք ամեն քայլի, որպեսզի կենթանի մնանք։ Կարող եք մեզ կենթանի պահեք։ Չէ, ուրեմն մենք գնալու ենք այդ քայլի։ Ես չեմ ուզում անդառնալ նրանց հիմարություններին, որտեղ նրանք ոչ թե հիմար են, նրանց գրված տվածը այն դերը, որ նրանք անում են, ոչ մեկ այնտեղ ուղիղի խնդիր չունի Հայաստանի կառավարությունը, սա միանշանակ։ Հայաստանի իրավիճակը, այդ պայթյունը, համալսանի և նման խոսակցությունները բավական բուրն արձագանք են գտել, երեկի ինձ համալսանից մի տիկին գրումա, թե ոչինչ չի եղել, ամեն ինչ լավ է, մարդիկ աշխատում են և այլը։ Ուրեմն, իքս տիկին, անունը հատուկ չեմ տա, որ չգովազդվես, որովհետև լավ կզգաստու, որ դրանով դու փորձեցիր ցուցադրաբար լպստվել սապոնվել քո ղեկավարներին, որ հետագայում քեզ պահեն, դու հատուկ դրա համար արեցիր։ Ուրեմն ամեն ինչ նորմալի դեպքում համալսարանում երկուսով չէին լինի։ Երկրորդ մարդու վիճակը ծայրահեղ, ծանր է, և բժիշկների 90% ասում են հնարավոր է մահանա։ Այսինքն ամեն ինչ նորմալ է ու մարդիկ են մահանում։ Իմիջայլոց այս լկտիությունը, որ կանգնել էր Արցախյան պատերազմից հետո, այսօր սամանի վրա, որ եվրոպացիները եկել են, ցուցադրաբար կրակել են և վիրավորել են հայ սիմվոլին։ Սա էլ երկրորդ փաստը, որ Նիկոլ Փաշինյանը թուրքերի հետ համագործակցում է, որպեսզի ցույց տա, թե տեսեք, մենք սենց ենք կլում, մեզ փորձելու են նեղել և այլն և այլն։ Հարգելիներս, էլի եմ կրկնում, կոկորդիլոսի արդյունքներին ոչ մեկ չպետք է հավատա։ Սրանք ոչ թե Հայաստանը տանում են Եվրոպա կամ Արևմուտք կամ լավ, սրանք փորձում են իրենց կաշիները փրկել, քանի որ նրանց վրա վաղուց պատվերներ է եկել բոլորի վրա ու շարունակվելու է։ Քանի դեռ նրանք խոսելու են Կրեմլի ձևաչափով, թե մենք դեմ ենք, բայց թե Կրեմլը մեր դաշտակիցը հլը պիտի մնա, ինչ անշանակում մենք դեմ ենք, չեմ գնում Հապկին կամ Եվրազեսին, բայց Կրեմլը պիտի մնա Հայաստանում, ռուսները, ինչ անշանակում սա։ Սա այն անեկդոտի պես է գալիս, որ չպատմեմ, որ մեկը մեկին արայ ասում, հետո մայրը հայերում, հետի ֆրմասմա մերը հետ ճարանով, այ մի սրանց տալերը։ Ռուսը մեզ ջարդում է, կոտորում է, մենք չենք ուզում ռուսի սպառել է իրան, մենք Եվրոպայի հետ ենք ուզում ապրենք, բայց ռուսը պետք է մնա Հայաստանում։ Կամ պետք է ռուսը գնա, կամ պետք է մնա, երկուսը մեջ չի լում։ Այս հասույթին շատ մարդ համաձայն, հա, ասում լավ ասում, թող ռուսը մնա, ռուսը մեռնել է, մնացածը գնա։ Իմիջայլոց ասեմ ձեզ, որ այս հողը նախապատրաստում են, արագ-արագ թղթերը ստորագրում է,
մաքրվի ու ռադելնի կամ խփվի կամ ստի ցույցտան թե խփվելա, բայց իրականում փախնի ապրի Թուրքիայում կամ Ադրբեջանում կամ Ռուսաստանում Նիկոլ Փաշոխլուն, որպեսզի նրանից հետո գա Լյովիկը, սա ռուսական ծրագիրն է, Քոչարյան Լյովիկ, սա ռուսական ծրագիրն է, այստեղ ոչ մի միլիմետր չկա զարմանալու կամ ապշելու եւ այլն։ Արագարակ միջերս Քոչարյանը իր թիմի հետ անընդհատ սկսել է հանդիպել, որպեսզի թույլ չտան հանկարծ Լյովիկը միտեղ մինուս գնա, ստվերու մնա եւ այլն։ Հրամանը էսպես ասված։ Լյովիկը առաջ գնա, որ բրթեն հետագայում վարչապետ։ Դե լավ է, էլ այն հին հեքիաթների պես է։ Ամեն ինչը դառնում է այդ ձևով։ Այսինքն Հայաստանը գաղութից մարդուն հանում են, բերտից սարկում են դեպուտատ, դեպուտատից էլ վարչապետ։ Հոյակապ սիստեմ։ Կթողնեմ Հայաստանի ներքին իրավիճակը, քանի որ ընդհանրապես, եթե Հայաստանում ապրող մարդկանց կատեգորիկ չի անհանգստացնում այս իրավիճակը, սա ինչ ասեմ, սա ոնց որ բոլորին սրսկած լինեն Դմիտրով, որպեսզի հանգստանան քնել, ուրիշ բան չեմ կարող ասել։ Հիմա ես ձեզ կներկасնեմ ավելի հետաքրքիր բան, ինչի համար է պայքարը գնում, ընդհանրապես Արցախի պայքարին չի դիմաց գնաց, ոնց տվեցին մեկ նոր ավելի հետաքրքիր վարկած, որը ներկасվում է Իսրայելի կողմից։ Եվ ինչու Իսրայելը պաշտպանեց այն։ Հիմա տեսեք, ինչա կատարվում։ Գնանք դեպի մի 1950-ական թվականներ։ Երբ որ երկրորդ համաշխարհին ավարտվեց, աշխարհը բնականաբար սկսեց նոր զարգացումը, ճիշտ է, երկրները թույլ էին, պատերազմից տուժված էին, բայց ինչպես ես բազմիցս նշել եմ, 1957 թվականին արդեն Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետությունը լրիվ թոթափել էր իր վրայից այդ ամբողջ պատերազմական արհավիրքները, Մարշալի պլանով ստացած փողերով Գերմանիան նորից վերականգնվեց, քաղաքները վերականգնվեցին, զարգացման ֆոնը դրվեց եւ այլն եւ այլն։ Այսինքն սկսվեց Գերմանիայի մեքենաշինությունը հզոր աշխատել, Audi-նա, BMW-նա, այնտեղ Porsche, Mercedes-ը եւ մնացած այլ, Volkswagen-ը, Opel-ը եւ այլն աշխատեցին, եւ ոչ միայն Գերմանիայի, ինչպես նաեւ աշխատեց Նիդերլանդների, Բելգիայի, Ֆրանսիայի, Իսպանիայի, հետագայում Շվեդիայի, ԱՄՆ-ի եւ սկսվեց շատ մեծ պահանջ ունենալ նավթին, որից հետո պատերազմները հիմնականում կարելի է անվանել պատերազմ նավթի համար, բոլոր պատերազմները նրանից հետո գնացին նավթի համար, մերձավոր արևելքում։ Ուշադրությամբ նայենք թեկուզ Իսրայելի ստեղծման պահը, որն էլ բավական հետաքրքիր ստեղծվեց, ես բազմիցս քարտեզը ցույց եմ տվել, ինչու այդպես ստեղծվեց, որովհետև պետք էր Իսրայելը, քանի որ իր այդ նեղ ու բարակ երկիրը, որ տեղ կար Իսրայելը 22 կիլոմետր, 18 կիլոմետր լայնություն ունեցի միջայլոց, այդ արանքները պետք էր ստեղծվեր, որպեսզի հերյաների ձեռք լիներ, որպեսզի մերձավոր արևելքի նավթը դուրս գար արևմուտք։ Հիմա հերթով գնանք Իսրայելի ստեղծումից հետո Իրանը դեռ Պարսկաստանը դեռ շահական Պարսկաստան էր, եւ Ռզա Շափելևի, որը ժամանակին խաղեր էր տալիս գերմանացիների հետ, հետո խաղեր տվեց ամերիկացիների հետ եւ այլն, այսպես տարբեր խաղերի արդյունքում երկրում ապահովում էր նավթի առևտուրը։ Պարսկական նավթի կռվի համար դեռ վաղուց են գնացել պարսկական նավթի համար 1920 թվականից, եւ առաջ անգամ պարսիկներին թույլ էին տալիս նավթի 20% ունենային, հետո ամերիկացիները առաջարկին 28%-ը, անգլիացիները կատարեցին ներքին սաբոտաժ, հենց նավթի նախարարի կնոջ ձեռքով շանտաժով սպանեցին նավթի նախարարին, մի խոսքով այնպես եղավ, որ համաձայնվեցին ամերիկայի 28%-ը կնքել, անգլիան խաղից մի պա դուրս էր գալիս, եւ անգլիան խաղի մեջ մտավ 1946 թվականին ուժեղ, երբ որ ստիպեց խորթային զորքերին, զորքերը բերեց սամանին դուրս գալ ատրպատականի նահանգից, որը իբր անվանում էին հարավային Ադրբայջան, որը չկա, հայկական ատրպատականը, որը Իրանի բռնազավթվել է Հայաստանից, հանեցին զորքերը, բերեցին այսօրվա Քուր Արաքսյան սամանի վրա կանգնացրեց, այսպես ավելի ճիշտ Արաքսի սամանով կանգնացրեցին, եւ Իրանը դարձավ պրոամերիկյան երկիր, իսկ Ռզա Փելևի շահը երկիրը դրեց եվրոպական հունի վրա, եւ Իրանում ժողովուրդը ապրում էին այնպես, ինչպես կապրեին, ասենք Փարիզում, եւ այլն, բոլոր դեմքերը բաց, ոչ մի բան չկար, աղջիկները կարճակած, ուսանողները եվրոպական հակտված, ֆրանսիական առևտրի եւ հակոստի բոլոր լավագույն տները գոյություն ունեն հենց Թերանում, մի խոսքով երկիրը դրեց եվրոպական զարգացման վրա, բայց ինչ կատարվեց։ Ռզա շահը շատ հոյակապ տակից համագործակցեց ջհուտների հետ համաշխարհային, որն էլ բերում էր այդ երկրի համեմատական զարգացման, ինչպես տեղեկացնում են Թերանը իրենից ներկայացման փոշոտ քաղաք, մարդիկ են ասում, միայն այդ Ռզա Շափելևի, որ այնտեղ կենտրոնում սիրուն ծառերով սարքելա, մինչև այսօր է դա մնացել,
Ինչևէ, Ռուսիայի սարկած քաղաքը Թեյրանը կամ փոփոխությունները եվրոպական ստիլով վերեցին Իրանին բավական մեծ եկամուտներ, հատկապես նավթի առումով։ Քանի որ Իրանը մոտավորապես, այսպես ասենք, ռուսական, ռուս-պարսկական պատերազմից հետո ընդհանրապես ընկավ ինքի իր ներքին քաղաքական կռիվների մեջ եւ բավական թուլացել էր, մոտ մի դար հետո, դարուկես հետո, նոր 50-60-ականներից Իրանը սկսեց ճիշտ-ճիշտ բարձանալ վերև։ Եվ այդ ժամանակաշրջանում ես հաղորդում եմ արել եւ ասել եմ, որ Իրանում, Պարսկաստանում հրթիռների գործարանը եւ ԱԹՍ-ների այն ժամանակվա նոր էր մշակում, այդ բայց հիմնականում հրթիռների, որ այսօր արտադրում են իրանական հրթիռները, դրանց գործանը հիմնել են ջհուդներ։ Եվ արաբա-իսրայելական պատերազմի ժամանակ բնականաբար Իրանը պաշտպանում էր Իսրայելին, որովհետև արաբները նրան չեն ընդունում, նախ ա կրոնի միջոցով, երկրորդն է, որ պարսիկներին իրենք ատում են մինչև այսօր, այսպես ասեմ։ Եվ դրա համար հրեաների հետ համագործակցությամբ ստեղծել են ոչ միայն ռազմական գործարաններ, այլ ստեղծել են մի հզոր կառույց, ստեղծել են նավթամուղ, որով պարսկական նավթամուղը թաքուն էր պահում, նավթը պետք է դուրս գար արևմուտք։ Այդ նավթամուղի համար եւ այդ պատերազմի համար Իրանը իր գործունեությունը ունեցել է անձայն, բայց բավական լավ համաձայնությամբ, որ Իսրայելի Էյլատ քաղաքից, հեսա մի վարդյան քաղաքից է համուցիս, մի վարդյան, հեսա ձեզ ցույց կտամ, կտեսնեք ինչ հետաքրքիր է։ Էյլատ քաղաքից, մի վարդյան կներեք, նստած ստեղից չեմ ուզում։ Ծանր ես քարտեզ։ Շնորհակալ եմ, որ սպասեցիք, հեսա ցույց տամ։ Էյլատ քաղաքից կառուցված նավթագազամուղը, որը 7 անգամ, տեսեք, 7 անգամ ավելի մեծ է, քան Բաքու-Ջեյանը, նավթը մղում էին դեպի Աշկելոն, դեպի, այսինքն, Կարմիր ծովից, Ակաբային եղուցից մղում էին դեպի միջերկրական ծով, որ շուտ հասնի տեղ։ Հեսա ցույց տամ ձեզ, եւ դրա մեջ շատ-շատ մեծ ներդրում է ունեցել Իրանը, որպեսզի ինչ անի, որպեսզի ինքը կարողանա իր նավթը ծախի եւ եվրոպացիների հետ համագործակցությամբ երկիրը զարգացնի։ Դրա համար ինքը այդ պատերազմում պաշտպանել է ջհուդներին։ Այդ նավթամուղը մինչեւ այսօր կա ժողովուրդ։ Այդ նավթամուղը կա եւ այդ նավթամուղով նավթ ու գազ էին մատակարարում տարածաշրջանի երկրներից Էմիրատը, Սաուդյան Արաբիան եւ Քաթարը։ Ահա։ Ինչ էդ նավթամուղը աշխատեց։ Հիմա այսպես անեմ, տեսեք։ Այսպես պահեմ, ինձ թվում է երևում։ Ահա։ Տեսեք, սա Իսրայելի հարավն է։ Մի վարկյա մի քիչ չասնեմ։ Սա Իսրայելի հարավն է, որտեղ Էյլատից բերում էին նավթը, ասենք, չէր անցնում Կարմիր ծովով, չէր անցնում Սուեզի ջրանցքով, քանի որ Սուեզի ջրանցքը գտնվում էր Եգիպտոսի ձեռքում արդեն։ Ճիշտ է, Անգլիան, Ֆրանսիան կանգնած էին, բայց այստեղ հակառակ կոնկուրենցիա էր ջրուտների։ Մրցակցություն։ Էյլատից գազամուղը տալիս է անապատով, այդ Նեֆերը անապատով տալիս է մինչև Աշկելոն։ Աշկելոնից միանգամից գնում է Եվրոպա։ Ինչու թողեցին այստեղ Իսրայելի 13 կիլոմետր ծովին կպնել, մի փոքր տեղ, Կարմիր ծովին, որպեսզի այս բարա երկրի վերահսկողությունը մահանա բռնեն, իբր թե Կարմիր ծովը Իսրայելի համար ստրատեգիական նշանակություն ունի, բայց նաև վերահսկողություն ունենան Բաբելման դեպի եւ Սուեզի ջրանցքի վրա։ Հեսա ձեզ ցույց տամ, միշտ ասում եմ Բաբելման դեպը, ցույց չեմ տվել, որ դուք պատկերացնեք ինչ վիճակ աշխարհակաղակական, քանի որ ես ասել եմ, բոլոր պատերազմները իրենցից ներկայացնում են պատերազմներ ճանապարհի ու նավթի համար, ահա, այստեղ ավելի լավ է երևում։ Այս մյուս տեղը ավելի լավ է երևում։ Տեսեք։ Հիմա սա նոր ցուսադրվածս Էյլատն է, այստեղ Աշկելոնը, սա Սուեզի ջրանցքի եկողնա, Կարմիր ծովը, Բաբելման դեպը դեպի հարավումը, որտեղ գտնվում է նեղուցը, որ արաբական թերակղզին կպնում է Աֆրիկային։ Ուրեմն, ինչ վերաբերում է Սուեզի ջրանցքին, հատուկ Սուեզի ջրանցքը այնպես է արված, որ միլիոնավոր միլիոնանոց տոննայով, ասենք, ապրանքները չկարողանան գնան, ինքը շատ նոսր է, սաղր է։ Դրա համար այս տարածքով, որ ինքը ջուրը սակավ է, շատ դժվար են գնում։ Այստեղով, ասենք, նույն տանկերից պիտի մի 10-15 հատ գնա, որ հասնի այստեղից մի հատ գնացածին, օրինակ։
Դրա համար սա ամենալավ ճանապարհն է եղել։ Եվ վերջապես, որ վերցնենք Պարսից ծովից եկող ճանապարհով, հեսա կա մեծ ցույց տամ, տեսեք։ Ահա։ Այստեղից եկող ճանապարհով Օրմուզի միջանցքը Պարսկաստանի ձեռքներ, ինքը համաձայնում է շրջանցում էին արաբներին, որպեսզի շատ մեծ վերահսկողություն չունենան ջհուդների վրա, եւ չգնան Եգիպտոսին, որպեսզի խնդրեն արաբների ձեռքը, նրանք բերում են գեղեցիկ Իսրայելով վաճառում են այս նավթը։ Ահա այսպիսի գեղեցիկ ծրագիր, որը Ռզափելևին ստեղծել էր պարսիկների հետ, որպեսզի կարողանային իրենք իշխային տարածաշրջանը։ Ու դրա դիմաց ջհուդները պարսիկներին ահագին ժամանակ զինում էին, ամեն ինչով օգնում էին, մինչև եղավ 1979 թվի հեղափոխությունը։ 79 թվի հեղափոխությունից հետո Պարսկաստանը, որ դարձավ իսլամական հանրապետություն շարիաթի օրենքով եւ այլն, այս ճանապարհը չդադարեց գործունեությունը։ Քանի որ մոլլաների փողը նույնպես էստեղից գալիս էր, իսկ ոչ մեկ իր փողին դեմ չի։ Հասկանալի է, չէ՞, Իսրայել Իրանի իսլամական հանրապետությունը իր ստեղծման օրից գոռում է Ալի Ակբար, բանը, Շեյթան Ամերիկա, Շեյթան Իսրայել, բայց իրականում շատ լավ է համագործակցում նրանց հետ։ Շատ լավ համագործակցում նրանց հետ։ Այսինքն, այն որ ցույց են տալիս, թե Իրանը նրանց դեմ է, Իրան Իսրայելի դեմ ուզում է վերացնել, ժողովուրդ ջան, փողը հոտ չունի, ինչպես ասում են, փողի համար բոլորն էլ դառնում են իրար ընկեր։ Եվ այս ամբողջ ծրագիրը երկար ժամանակ թաքուն էր մնում, մինչև բացահայտվեց, մինչև ստիպեց Տրամպը ստորագրեն Աբրահամի պայմանագիրը, որով պետք է արաբական երկրները եւ ինչու՞ չէ նաեւ դե Իրանը չէր հայտնվում, խաղաղություն կնքեին Իսրայելի հետ եւ թույլ տային այնտեղից դուրս գալ։ Եվ սրա ստրատեգիական մասը նա է, որ տեսեք, այս երկու երկիր այդ մի ընդհանրը 13 կիլոմետրի համար ոչ մի հարկ չի մուծում, ոչ Սուեզում, ոչ էլ հիմա մուծում են նաև Բաբել Մանդեպում, քանի որ Բաբել Մանդեպի նեղուցը Եմենում գտնվում է հուսիտների ձեռքում, որոնք Իրանին են պատկանում։ Ճիշտ է, ճիշտ է, հուսիտները խփում են ցուցադրաբար շապատը մի հատ ԱԹՍ-ին ուղարկում խփում են Իսրայելին, բայց թե փողը էլի եմ ասում, հոտ չունի, բոլորը սիրում են փողը։ Եվ հենց այս իրավիճակում Իրանը բավական լավ շահավետ պայմանագրեր ունի Իսրայելի հետ, դրա համար էլ վերջի պատերազմից 3 օր առաջ որ մոլեն գնաց փաթաթվավ պաչեցարյաներին հետ եկա, կռվը սկսեց։ Բայց այստեղ մի հատ ուրիշ խաղ կա, ինչի համար է այս ամբողջ պատերազմը եւ ինչի համար է պայքարը։ Արցախը ինչ կապ ունի հիմա կասեք սրա հետ։ Այդ փոքր Արցախը, նայեք, երբ որ Հայաստանից բազմիցս անգամ պահանջել են, պահանջում են Արցախը, սարքեցին, կոտորեցին, ջարդեցին հայերին, տեղը հանեցին, որպեսզի ստանան հաջորդ քայլը Զանգեզուրի միջանցքը, որով կարողանա Կասպից ծովի նավթն ու գազը դուրս գա ոչ միայն Ադրբեջանի արևմուտք, որը բնականաբար կիլոմետրով ավելի քիչ է, բնականաբար երկու անգամ այժմ կնստի եւ դա կլինի բնականաբար կլինի մեծ մրցակցություն պարսկական եւ արաբական նավթի։ Ես ես մասին ձեզ ասել եմ, երբ որ Քոչան իշխանությանները արաբները 20 միլիարդ փող էին տալիս եւ նրանք քանակությամբ զենք եւ խնդրում էին Քոչանի պատերազմը սկսի Ադրբեջանի հետ, որպեսզի ավելի խորը գնա, Քոչանը մերժել է։ Ինչու է մերժել? Քոչանը պատճառաբանել էր, որ իբր թե Հայաստանը թույլա չի կարողանի, բայց իրականում ռուսները չթողին, քանի որ նրանք ուրիշ ծրագիր ունեին։ Կասպի ծովի նավթը Ադրբեջանի, Ղազախստանի եւ մնացածի պիտի դուրս գար ըստ ռուսական ծրագրի, պիտի դուրս գար ռուս-թուրքական Հայաստանը ոչնչացնելու շնորհիվ։ Տեսեք, ինչի։ Քանի որ Իրանը ինչքան էլ ողջունեց Արցախի բռնակցումը Ադրբեջանին, բայց Իրանը դեմ է դուրս գալիս Ադրբեջանի նավթագազամուղը միացնել այս գծին։ Ինչի։ Քանի որ եթե Ադրբեջանի նավթագազամուղը միացվի Իրանի գծին, լինում է, որ Իրանը տարածաշրջանում կախված է լինում, բնականաբար Ադրբեջան չկա, այդ մի փոքր պետությունը չի, Ռուսաստանից նավթ ու գազով, եւ ռուսական վերահսկողությունը, ինչպես նաեւ զորքի եւ մնացածի վերահսկողությունը, տարածաշրջանում 2-ից 3 անգամ ավելանում է։ Առանց այն էլ Իրանը ունի իր հետաքրքրությունները թե Ադրբեջանում, թե Միջինասիայի հանդեպ, քանի որ Միջինասիան դարերով եղել է Իրանի տարածքը, դարերով Իրանի իշխանության տակ։ Եվ այնտեղ նորաստեղծ այս թուրքա քոչվորական պետությունները բաշիբոզուկի ոչ մեկ ոչինչ չունեն, մինչև այսօր մեծ քաղաքներում ապրող տաջիկների թիվը գերազանցում է տեղում ապրող թուրքալեզու քոչվորների թվին, սա միանշանակ։ Դրա համար Իրանը հարցի մեջ վերցնում է իր այն մասը, հիմնականում որը պահում է հյուսիս-արաբ ճանապարհը, որը մենք արդեն տեղյակ ենք ինչից հետո է,
հյուսիսարավ ճանապարհը պահվում Հնդկաստանով, Իրանով, Հայաստանով, Վրաստանով. Այս ամբողջ ֆոնի վրա մենք կարողանում ենք տեսնել, ինչի հանձնվեց Արցախը, ինչի համար էին հանձնում, որտեղ Արցախը պիտի հանձնվեր հենց նրա համար, որ ադրբեջանական եւ ամբողջ Կասպիսցովի նավթը Թուրքիայի հետ ռուսական պայմանագրով ավելի կարճ ճանապարհով արագ հասներ Ջեհյան, ասենք հասներ Ալեքսանդրետի ծոց, որ անվանում են հիմա Իսկենդերունի ծոց, Կիլիկիայում Ալեքսանդրիա քաղաքի, դրա համար էլ Արցախը այնպես արեցին ռուսները հատուկ ծրագրի հետ Թուրքերի հետ, որ կործանեն, որպեսի աշխարհաքաղաքական շահերի մեջ նավթի երկրորդ, երրորդ, չորրորդ նավթամուխները լինեն իրենք ձեռքում։ Բերեք հերթական ձևով մենք ապացուցենք դա։ Տեսեք, Ռուսաստանը ինչու սկսեց Ուկրաինայի պատերազմը եւ նվաճելը, որովհետեւ ինքը ուներ մի քանի հարց։ Առաջինը, ինքը ուներ երկու հատ հյուսիսային խոսք, որով Գերմանիան եւ հյուսիսային Եվրոպայի երկրները իր ձեռքի տակ էր պահում, ուներ Ուկրաինայով գնացող ճանապարհները, ուներ Բելարուսով գնացող ճանապարհը, ուներ հարավային հոսք, թուրքական հոսք, եւ որպեսզի տիրեր Կասպիցովի նավթը տիրում էր, այդ դրա վրա էլ ունենար իր ներդրումը, պետք էր որ ադրբեջանին ու թուրքերին սիրաշահին։ Սիրաշահելու արդյունքը դա Արցախն էր եւ Հայաստանի կործանումը։ Ահա եւ ինչից սկսվեց Հայաստանի վրա ռուսական ստականկությունը ջարդի ենթարկելը, թուրքերին զինելը եւ հայ դավաճանների միջոցով ղեկավարության եւ նրանց ենթակա մի շարք գեներալների, պետպաշտոնյաների, միլիոնատերների, օլիգարխների, եսիմ կրիմինալ հանցագործների միջոցով Հայաստանը վերածեցին այս կործանված իրավիճակը։ Պարզա, չէ՞։ Ես պաստորեն ներկայացրեցի հրեական ծրագրի մի մասը, որը նույնպես փայեր էս ծրագրին, դրա համար էլ հրեաները կատարեցին այս միջոցը օգնելով Ադրբեջանին, որովհետև երբ որ Իրանը արդեն դարան իսլամական, ինչքան էլ նավթամուղը գար, Իրանը փորձում էր իր դերը խաղալ, Իրանը չէր համաձայնվում, որպիսի Ադրբեջանը ինքը ընկնի Ռուսաստանից կախման մեջ, դրա համար նույն Նաթանյահուն իբր Պուտինի հետ իբր թշտամի են եւ այլն, բայց բոլորով մեկ խաղ են խաղում նավթի կռիվ, եւ չմոռանանք, որ Իրանը այսօր աշխարհի մնացել է եզակի երկրներից, որը օրական համամոտ 4-4.5 միլիոն բարելից ավել նավթ ու չի փորձում կոնկրետ մտնել մեկի տակ, հա կապեր ունի, խաղերա տալիս ռուսի հետ, չինացու հետ եւ այլն, բայց կոնկրետ չի ենթարկվում որևէ մի երկրի, ինչպես Ռզա Փեհլևիի ժամանակ էր։ Եվ պատահական չէր, որ Ռզա Փեհլևին եկավ Իրան, Իսրայել, ու այնտեղ բանակցություն եւ այլն, այս ամբողջը պայմանավորված էր նրա համար, որ Փեհլևին, եթե այս պատերազմը հաղթանակ բերի Իրանում սարքեն նոր կռիվ, Փեհլևին բերեն իշխանության, որ այդ հսկայական նավթի տրիլիոններով դոլարները կրկին անգամ հոսի դեպի հին ճանապարհով։ Այո, Իսրայելը այս պահին օգնում է Ադրբեջանին, բայց երբ որ այդ ճանապարհը լինում է, նավթը հոսում է, ինքը արդեն Ադրբեջանի հետ դառնում է մրցակից, իսկ Ադրբեջանին քցել է Իսրայելի համար մեկից մեկեր, մի երկու հատ ստից բաներ սարքում, ջհուդները եւ Ադրբեջան առանց այն էլ իրենց ոչինչ չի ներկայացնում, կքցեն, կգնա, ոնց որ իրեն ջհուդ ագենտներով Զելինսկի, Պուտին, Լուկաշենկո, Մեդվեդև եւ մնացածի միջոցով սարքեցին Ադրբեջան արեստականորեն գյուղից քոչվորից լավ երկիր, նույն հաջողությամբ է կսարքեին քոչվոր, որի ճանապարհը երկրորդ անգամ գնում է։ Ահա թե պատերազմի այս ձգձգված հիմքը ինչ բանակցությունների եւ ինչ հետևանքների ալիք է տալիս։ Քանի որ պատերազմը սկսելուց հետո մենք տեսնում ենք միայն վրայի շղարշը, սաուդները դեմ են, սա դեմ են։ Դեմ են ինչի համար, որովհետեւ եթե պատերազմում հանկարծակի հաղթեց Իսրայելը, վերականգնելու են Իրանի հետ, Իրանին պետք է ռմբակոծեն, Իրանին բերեն կանգնացնեն Ռզա Փեհլևին, Ռզան էլ պիտի պարսկական նավթը շրջանցելով արաբական բոլոր երկիրները, նավահանգստները, Սուեզի ջրանցքը, որը արաբական Եգիպտոսի ձեռքում է գտնվում, Իսրայելով վաճառեն։ Եւ ինչպես որ 50-60-ական թվականներին Իրանը ծաղկում էր զարգացածությամբ, իսկ Դուբայը դա կեղտոտ ուղտերի կեղտանոց էր, Քաթարը նույնպես, Սաուդյան Արաբիայի 90% նույնպես, Օմանը նույնպես, այդ կռիվը սկսվեց Պարսիկն ու Ջհուդը կպան իրար հետ, դրա համար արաբական երկրները բարձրացան, հնարավոր է նույն կոնտակտը գնա, դրա համար էլ պատերազմը գնա։ Ահա այն ամբողջը, ինչ ուզում էի ներկայացնել ձեզ, հարգելիներս, մտածեք, տեսեք, ինչ աշխարհաքաղաքական խաղերի մեջ են գտնվում մենք եւ անկախ մեր կամքից Հայաստանում դրված
Էժանագին մարնավաճառ բոլոր ղեկավարները եւ նրանց բոլոր պաշտպանները, որոնք ուղղակի բարի բունի մաստով մարմինը վաճառում են միայն այնքան, որ այդ օրը հաց ուտեն ու փող հետ կցեն, չգիտես ում համար, ոչ մեկ չգիտի թորին փող հետ կցած այդ թորը նարկոմանա լինելու է, թե չէ, ել չեմ ասում, որ բոլոր այդ փող կցածների 90%-ը երեխաներ նարկոման են կամ թմրադեղ վաճառում։ Այսինքն այս ցակաշկությունը բերես, որ Հայաստանում իշխանավորները գնան այդ քայլերին, հայ ազգին կործանելու գնով իրենց կրպանները լցնելու, ու միջև այսօր դա շարունակվում է։ Իսկ աշխարհի մեծերը գծում են հսկայական քարտեզներ 100 հազարավոր կիլոմետրով, 10 հազարավոր կիլոմետրով եւ որոշելով իրենց շահերը։ Իսկ արանքը ժողովրդի մի մասը, որը ընկածավորում է հանապազորի հացի վրա, այսօր 1000 դրամ ավել տվեց, դրան են ասում սուրբ, հաջորդ օրը մյուսը 1000 դրամ ավել տվեց, դրան են ասում սուրբ։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր, մեր վիրավոր զինվորին շուտ ապաքինում, հարգելիներս հիշեք, ինչքան տեղեկացված եք, այնքան ավելի լավ եք հասկանում իրավիճակը, ինչքան ընկած եք առօրյա կենցաղային հարցերի վրա, այնքան ձեզ խաբելը հեշտ է։ Ստեսություն ձեզ։